Ի՞նչ է ձեր համար երջանկությունը։ Իմ համար երջանկությունը նախ առաջի տեղին ժողովրդի առողջությունը, խաղաղությունը, ժողովրդի ժպիտը, որովհետև այս ժամանակներում շատ դժվար է տեսնել երջանիկ մարդկանց փողոցում։ Իսկ ըստ ձեզ ի՞նչ է նշանակում հաջողակ լինել եւ հաջողություն։ Հաջողակ լինելը ինձ թվում է մարդ, որ ամեն ինչ ձեռք է բերում, նպատակ է դնում, իր մոտ հաջողություն է ձեռք բերվում։ Պարոն Նազարյան, ձեր ուժեղ կողմերը։ Մեջքս։ Պարոն Նազարյան, մարդուն բնորոշ է նաև վախի հատկանիշը։ Ձեզ համար ամենամեծ վախը ո՞րն է։ Այս օրերում մեր բոլորի համար ամենամեծ վախը, որ խաղաղություն լինի, կռիվ չլինի։ Պարոն Նազարյան, մարդկային ո՞ր հատկանիշներն եք գնահատում անձի մեջ։ Ամենակարևորը հարգանքը մեծը փոքրի, ուժեղ թուլի, անունի։